հայերը, ազգասեր հայերը, հայերը հավաքվեն իրար հետ, ելնեն, պայքարեն, պաշտպանեն իրենց հայրենիքը։ Իսկ ինչ որ կա սարքած է, հասկանալի է, Ղուկասյանը նման մի բան էլ չի արել, սա տեսակի կռիվ է, իսկ ոնցի հագնում։ Տեսակի կռիվ է։ Իշխանությունների հետ պայմանավորվեք եւ դա արժանա ձեր ազատության գինը։ Իմ արունը, իմ տատը թույլ չի տալիս նմանատիպ ապրելակերպ, երբ որ բացեք իմ կենսագրականը, հորս, պապերիս գրված է մաքուր, ճիշտ, հայրենասեր Պարադշտի տղա։ Ես էլ նույնն եմ ու տենց կմնամ։ Պարոն Ղուկասյան, Դու համի խառնում եք։ Դե հա թող ելեն ինչքան կուզեն են։ Դուք Ռուբինյան Ոչ, ոչ։ Պարոն Ղուկասյան, դուք Ռուբինյանն էլ եք, հա, դատի տվել։ Տեսակի կռիվ է, տեսակի։ Էս կողմից։ Հա։ Տեսակի պայքար է։ Ինչ։ Ընտանեկան վենդետա է, այն ինչ որ Ընտանեկական Ղուկասյանների վրա հոր ու տղոր նստցրել են, սաղ ազգու երամին տանել։ Ինչ ասեմ, ոչինչ, բան չկա։ Մի դատեք, որ չդատվեք, Աստվածաշունչն ասում է, մի դատեք, որ չդատվեք։ Ինչ բրտեք ձեր չանաղ, ենք ու կա ձեր գդալը։ Սպասեք, կգա ժամանակ, ամեն մեկը իր արածը, իր արածի համար պատասխան կտա։ Իսկ խաղացը 1:21-ն է։ Կեցցե Հայաստանի Հանրապետությունը։ Հաջողություն, լավ է։ Աստված մեզ հետ է, Աստված ենք ճանաչում։ Զանգերը բաց է, մերը փակ է։ Գնացին, գնացին, ժողովուրդ։ Աստված մեզ է։